ես մի էսպիսի հարց ասեցի, ես ճիշտ հասկացա, որ ну այս խնդրին նաև ծանոթ էի որոշակիորեն, որ մենք ունենք հիմա սպաներ, զինծառայողներ, որ 2005 թվականից սկսած արձակուրդային չեն ստացել։ Այսինքն այս խնդիրը գիտեմ այս խնդրի մասին ես ու ինչքան հասկանում ստեղ բանը, պրոբլեմը որպես այդպեսին նաև են շաբաթ օրերի հետ կապված հայտնի բոլորիս ու տենց տարիներով պարտքա կուտակվել։ Հիմա այսինքն այդ ի՞նչ թվի մասին է խոսքը մոտավոր էլի։ 18 թիվը տենց խնդիր չենք ունեցել, օրենքի տենց մեկնաբանություն չի եղել, օրենքում սահմանված է եղել, որ վճարում է ոչ ավել, քան 2 տարվա չօգտագործած արձակուրդի օրերի դիմաց։ Դա եղել է նախկին աշխատանքային օրենսդիրքով, որը գործել է մինչև 2005 թվականը, այսինքն ինչքան ուզում էիր ունենալ, 2 տարուց ավելը չէր վճարվում, միայն 2 տարին էր վճարվում։ Այդ նորմը վերացվել է 2005 թվականի նոր աշխատանքային օրենսդիրքով, բայց այդ նորմը նաև մեր օրենքում է եղել 2 տարվա, ոչ ավել, քան 2 տարվա։ 18 թվականի հունիսի 10-ի սահմանական դատարանը այս հարցով ուրեմն որոշում է կայացրել, որով ասելա, որ իրավաչափ չի, քան որ աշխատանքային օրենսգիրքը 2005 թվականի հունիսի 21-ին ուժի մեջ մտած սահմանելա, որ ամբողջ չօգտագործած արձակուրդի օրերի դիմաց ենթակայ վճարման մեր օրենքի այդ 2 տարվա սահմանափակումը համարելա հակասահմանադրական։ Ստեղից է խնդիրը բարձրացած։ Շատ լավ, 18 թվականից է խնդիրը բարձրացած։ Պարոն Սարգսյանն է թվարձականքի ու ուրեմն հստակ թիվ հնարավոր չի հաշվել, որովհետև մենք նախ արձակուրդայինների հետ կապված, չօգտագործած արձակուրդների հետ կապված գրեթե խնդիր չունենք, որտեղ վճարում են։ Իսկ այստեղ խնդիրը ո՞րն է, որ պետք է ապացուցվի տվյալ զինծառայողի հանգստյան կամ տոնական օրերին այցելած ծառայության վայր, ծառայած լինելու հանգամանքը, որովհետև երբեմն դա կամ անապացուցելի է, իսկ երբեմն գոյություն են հրամաններ, հրամանատարի, զորամասի հրամանատարի, պաշտպանության նախարարության ղեկավարության, որով հստակ երևում է, որ տվյալ զորամասը այս ժամանակահատվածում ինքը անընդհատ գտնվել է ծառայության վայրում։ Այս հենց խնդիրն է բերել մեզ այստեղ, որպեսզի մենք կարողանանք այդ վարչարության ժամկետը երկարաձգենք եւ 90 օր դարձնենք եւ ըստ բյուջեով հատկացված միջոցների սկսենք քաղաքացիներին տվյալ վճարումները։ Շատ լավ, հարակից զեկուցման համար